Ես Էրիկան եմ ու արի այսօր ցույց տամ, թե ինչ ունեմ ես իմ պայուսակում։ Ու առաջին հերթին մենք իհարկե ունենք մեծ ականջակալներ, որովհետև ես առանց երգ լսելու այս կյանքում ոչ մի տեղ չեմ գնում։ Մազակալ, չնայած մենք չունենք հովանավոր, բայց պարտադիր ջուր պետք է ունենանք։ Անցնենք վերջապես, թե ինչ կա պայուսակի մեջ։ Առաջին հերթին իհարկե բանալիներս են։ Այո, այստեղ կա կախված 3 հատ բանալի։ Մենք թաց և չոր անձեռոցիկներ, պարտադիր։ Ու անցնենք մեծ գրպանին։ Կոսմետիչկա, որի մեջ են շատ պետքական բաներն են, եղունգի կլե։ Մենք ունենք ևս մի կոսմետիչկա, որի մեջ արդեն կոսմետիկա է։ iPad, ես կամ վիդեո եմ ճանապարհին էդիտ անում, կամ էլ խաղեր եմ խաղում։ iPad kid-երին գիտեք, ես իրանցից մեկն եմ։ Տետր։ Չեմ հիշում ինչի եմ առել, ուղղակի դուրս է եկել, բայց հələ որ չեմ օգտագործել ոչ մի հեչ, նենց որ ցանկություն կա պայուսակից մեջ տետր քաշ տալու։ Իմ սիրելի պահը։ No comment։ Ֆոտոքարտերի բինդեր։ Այո, ես իմ բիասների կարտոչկաները միշտ հետս ման եմ տալիս։ Կպցնովի եղունգներ, եղունգի կլեն հիշում եք, չգիտեմ, խի եմ առանձին պահում իրենց։ ATZ light stick, մեջը էլեմենտ չկա։ Դրամապանակ, որի մեջ երբեք փող չկա, բայց կա իմ բիասի կարտոչկան։ Power bank, որովհետև իմ հեռախոսին միշտ զարյադկա է պետք։ Type-C зарядник, որը даже եվրոպական ստանդարտով գլխիկով չի։ Դե ես շատ խելացի եմ։ Անձնագիր։ Ըստ քեզ ես անձնագիրս հետս պտտում եմ ամեն օր։ Արևային ակնոցներ, որովհետև ես ցանկացած պահի կարող է ուզեմ լեպսի պես լինել։ Я уеду жить в Лондон։ Կարտեր։ Ես հրաժարվում եմ ես մեկնաբանել։ Վալերիանկա։ Ըստ քեզ իմ այն տարիքն է, որ ես տենց հաճախ հետս վալերիանկա ման տամ։ Տան հեռախոս։ Ասացի մի քանի բան ավելացրա սումկի մեջ, որ վիդեոն հետաքրքիր լինի։ Ինչ գտել ես, գցել ես մեջը, հետո ինչ որ մեծ սումկա է։ Կարող է գիտես, էշի բեռ եմ քաշ տալիս։ Բայց նենց լավն է, ստեղ ներսից երկու հատ սենց գրպաններ ա, մի հատ էլ ցեպով։ Չգիտեմ, ընդհանուր շատ է դուրս եկել։ Մի քանի հատ բրիլոկ արժե ավելացնել։ Ալո։ Չէ, սխալ եք զանգել։ Մեռած ստատուս էին հարցնում։